Նոյեմբերի 8-ի կեսօրին ոստիկանության նոր Նորքի բաժին էր դիմել մոլդովական փողոցի մի բնակիչ։ Հայտնում էր, որ գիշերը սովորականի նման Բաքում կայանել է իր օփելը, իսկ առավոտյան տեսել է, որ գողացել են մեքենայի թափարգելը հակամարախուղային լուսարձակներով ու հաշվառման համարանիշով։ Ոստիկանները դժողից հաղորդում վերցրին ու մեկնեցին դեպքի վայր, զուգահեռ ձեռնարկեցին օպերատիվ հետախուզական միջոցառումներ հանցագործությունը բացահայտելու և կատարողին հայտնաբերելու ուղղությամբ։ Շուտով քրեական հետախույզները ստացան օպերատիվ տեղեկություններ հանցագործությունը կատարած անձի և գողոնի գտնվելու վայրի վերաբերյալ։ Ըստ տեղեկությունների գողությունը կատարել էր նույն փողոցի բնակիչ 18-ամյա Մեսիա Սեթոյանը։ Կարճ ժամանակ անց պարզեցինք, որ գողոնը թաքցրած է դեպքի վայրից մի քանի մետր հեռավորության վրա։ Գողացված թափարգելը թաքցված էր դեպքի վայրի հարևան մոլդովական 43 կոտորակ 1 կիսակառույց շենքում։ Քրեական հետախույզները չշտապեցին արգրավել, մարտավարական հնարք կիրառելու որոշում կայացվեց։ Ոստիկանները դարանակալեցին կիսակառույց շենքից ոչ հեռու, տրամաբանությունը պարզ էր, վաղ թե ուշ մեկը գալու է ավարի հետևից։ Տասնյակ ժամեր տևած քողարկված միջոցառումը նոյեմբերի 9-ին ժամը 18-ի սահմաններում հանգուցալուծվեց հաջողությամբ։ Թաքցված թափարգելի հետևից եկողը հենց Մեսիա Սեթոյանն էր, որը գողոնով հանդերձ բերման ենթարկվեց ոստիկանության նոր Նորքի բաժին։ Հայտնեց, որ առանց տեխնիկական միջոցների գործադրման ինքն է հանել թափարգելը, թաքցրել և այդ օրը ուզում էր իրացնել։ Պատմեց նաև, որ բացի այս գողությունից նույն օրը նույն փողոցում փորձել է գողանալ մեկ այլ նմանատիպ մեքենայի թափարգել, բայց գործն ավարտին չի հասցրել։ Դեպքի հանգամանքները պարզվում են, Մեսիա Սեթոյանը ստորագրությամբ բաց է թողնվել, կատարվում է հետաքննություն։